Իսկական նպատակը այն չէ, ինչ թույլ չի տալիս քնել մեզ գիշերը, այլ այն է, ինչ ստիպում է արթնանալ մեզ վաղ առավոտյան։ Հույսով եմ դուք արդեն ձեր բարի նպատակներով արթնացել եք եւ միացել եք Armenia TV-ին։ Բարի լույս։ Այսօր հոկտեմբերի 1-ն է, ոչ միայն նոր ամսվա սկիզբ, այլ նաեւ նոր շաբաթվա սկիզբ։ Իսկ այսօր, ինչպես միշտ, մեզ շատ հետաքրքիր եթեր է սպասվում։ Մի մարդ է տաղավարում, որը ճանապարհորդել է, կտրել, անցել է ամբողջ Եվրոպան։ Բացի դա, նաև երաժշտություն է լինելու մեր եթերում, իսկ բացի դա ամենահետաքրքիրը։ Ես խոսել եմ մի նախագծից, երբ որ խոսեմ, դուք կհասկանաք ինչպես կարող եք հայտնվել Բարի լույսի տաղավարում, իսկ դրա մասին մի փոքր ուշ։ Հուլիսի 21-ին Մարկ Բրունեն դուրս է եկել Ֆրանսիայից ու սկսել իր 6000 կիլոմետրանոց ճանապարհորդությունը հեծանիվով։ Այս ընթացքում նա արդեն հասցրել է անցնել մոտ 10 երկրներով, այդ թվում Շվեյցարիա, Գերմանիա, Ավստրիա, Սլովակիա, Հունգարիա, Ռումինիա, Մոլդովա, Ուկրաինա, Ռուսաստան, Թուրքիա եւ Վրաստան։ Նախատեսվածի համաձայն հոկտեմբերի 1-ին նա Հայաստանում է եւ ի մեծ ուրախություն մեզ հենց մեր տաղավարում։ Իսկ հիմա ներկայացնեմ Մարկ Բրունե, բարի լույս, եւ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերության եւ Ֆրանսիայի հույս Հայաստանի համար կազմակերպության Հայաստանի ներկայացուցիչ Հարութ Ներսիսյան։ Ողջույն, բարի լույս, դուք երևի ավելացնելու բան ունեք։ Ես բարձրապես կուզեմ ասել, որ այսօր մենք շատ հբարդ ենք, որ մեր կողքին նստած է մի մարդ, որը հայ չէ, ֆրանսացի է, բայց ինչ-ինչ պատճառներով Հայաստանը հայ ժողովուրդը շատ է սիրում եւ Շիրագամուտի մանկաբարձի չերուսման համագարքի գումար հավաքելու համար Ֆրանսիայից Երևան հեծանիվով 6000 կիլոմետր անցավ 2 ամիսվա ընթացքում եւ հասած է այսօր Հայաստան։ Այստեղ նաև բարեգործական գաղափար կար։ Բարեգործական նպատակներով է, ինքը համագործակցում է Ֆրանսիայի հույս Հայաստանի հետ Հույս Հայաստանի համար գազམ་ագերբության հետ եւ նաեւ Ամերիկայի հայ վերանշական ինտեգրացիան հետ։ Այս երկու գազམ་ագերբությունները քույր գազམ་ագերբություններ են, որոնք 20 տարիից ավել գործում են Հայաստանում, զանազան տարբեր մարդասիրական ծրագրեր անում են։ Այս ծրագրերից մեկը Շիրագամուտի քյուղը Լորի մարզում, Շիրագամուտի քյուղի մանկաբարձի չերուսման համագարք ապահովելն էր։ Այդ նպատակով է, որ ինքը եկած է Հայաստան, այսինքն ատոմփոտ ճանապարհորդություն արած է եւ այսօր գտնվում է մեր մոտ։ Շատ գովելի է եւ ինձ միանգամից հետաքրքրեց ինչպես նրա մոտ ստեղծվեց այդ գաղափարը։ Լավ, ինքը հայերեն չի խոսում, ես իրեն թարգմանեմ։ Իհարկե։ Ինքը How did you come up with the idea of traversing 6000 kilometers to come to Armenia? J'avais le projet de faire un voyage vélo, pour moi c'était un rêve. Ինձ համար սա երազանք էր, այս ծրագիրը հեծանիվով ճանապարհորդելու ունեցած եմ երկար ժամանակ է։ Mais je ne savais pas dans quelle direction aller, quel pays visiter. Բայց չգիտեի որ երկիրը այցելել, որ ուղղությամբ գնալ։ Et un jour j'ai vraiment été convaincu qu'il fallait que j'aille en Arménie. C'est venu comme ça d'un coup. Մի օր ինձ պատահեց, որ ես համոզվեցի, որ ես պետք է գնամ Հայաստան։ Բայց ինչու Հայաստան։ Pourquoi l'Arménie? Mais au départ, il n'y avait pas de raison particulière. Enfin, l'idée, c'était d'associer de toute façon un projet humanitaire à ce voyage. Et je savais qu'en Arménie, il y avait des besoins dans ce sens. Et donc, depuis ce jour où j'ai eu une conviction intérieure de venir en Arménie, ça ne m'a pas quitté et j'ai mis en place ce voyage. Ես գիտեմ, որ նա նաև մարզիկ է, միգուցե հենց այդ սպորտային հետաքրքրությունն էր ընկած հիմքում ճանապարհորդության։ You're also a sportsman, maybe as an amateur, can you tell us about that and how that's related to this project? Եվ արդյոք նա հեծանվա սպորտով է զբաղվում։ And if you're a sportsman with on a bicycle? C'est vrai que depuis quelques années, je fais du sport, mais simplement donc à titre d'amateur pour m'entretenir. Je fais de la course à pied dans les montagnes, donc on appelle ça trail en français. Et l'année dernière, j'ai fait une course sur l'île de la Réunion de 160 km.
et pour, aussi avec un projet humanitaire pour Madagascar. Անցած դարի Մադագասկարի համար մի ծրագրի համար 170 կիլոմետրի մի ծրագիր արեցի Et je fais du vélo couché donc depuis 3 ans maintenant. եւ 3 տարի է որ այս բարգած հեծանիվով անում եմ։ Եվ ինչ-որ տարօրինակ կամ հետաքրքիր բաներ տեղի ունեցան հենց ճանապարհին։ Can you tell us of interesting events that took place on your road, on your way coming to Armenia? Il y en a tellement qu'on pourrait passer la journée. Ես կարամ մի ամբողջ օր պատմեմ ցեզ դարբեր ծրվակներ, պատմություններ, թեփքեր։ J'ai vraiment rencontré des gens, j'ai fait des rencontres extraordinaires tout le long de ce voyage. Ամբողջ ճանապարհորդության ընթացքին շատ արդասովոր արտագաղթ մարդկանց հանդիպեցի։ Parfois c'était touchant, parfois c'était amusant, comme en Géorgie. Երբեմն հետաքրքիր այդ ծիծաղելի էր, երբեմն սրտաջմլիկ ասենք, օրինակ Վրաստանում J'étais parti sur une petite route secondaire où il n'y avait personne et au bout de 10 km, il y avait des ouvriers sur le côté qui étaient en train de qui travaillaient mais qui prenaient leur repas et ils m'ont invité. Վրաստանում մի փոքրիկ ճանապարհով գնում էի եւ մարդ չկար ընդհանրապես եւ 10 կիլոմետր իրենց կացի առանց մարդ տեսնելու եւ այնտեղ փամբորներ նստած էին, ինձ հրավիրեցին։ Donc je me suis joint à eux, ils m'ont donné un gobelet pour boire et il avait une bouteille d'eau minérale dans la main. Եվ իրենք ուրեմն ինձ իրենց ցերքում ունեին հանքային ջուրի շիշ եւ մի հատ էլ քավատ, բաժակ, եւ ինձ տվին որ խմեմ։ Donc il me sert à boire dans le gobelet, une bonne dose et moi je commence à boire. Եվ ջուր գարձելով խմեցի այդ բաժակի մեջին, Je croyais que c'était de l'eau mais c'était de la vodka. Բայց ոդկա դուրս հայտնվեց որ ոդկա էր։ Une autre histoire qui est venue aussi là c'était en Arménie il y a 3-4 jours dans le village de Egut. 3-4 օր առաջ մի քիչ ավել Էգուտ քյուղում Հայաստանի մեջ Donc c'est près de Chambarak. Ջամբարագի գողքը մոտ Էգուտ քյուղը Et je m'étais arrêté sur le bord de la route pour prendre des photos et un peu plus en haut d'un chemin, il y a un grand-père qui me salue. Ուրեմն ջամփի եզերքին կանգնած էի որ նկարներ արնեմ, ֆոտոներ եւ այնտեղ սարու վերևում մի բաբիկ կար, ինձ ցեր Je կարեց le salue et puis je vois qu'il descend vers moi donc j'attends. եւ ուրեմն դեսա ինձ մոդենում է, իջնում է սարից Alors il me fait comprendre parce que je comprends pas l'arménien qu'il m'invite à boire quelque chose chez lui. Ուրեմն ինձ ցեվերով հասկացրեց որ ես հայերեն չեմ հասկանում, որ ուզում է ինձ հրավիրა իրանց մոտ մի բան խմելու Donc je vais chez lui, on boit quelque chose. Ես կերտամ իր մոտ գխմենք մի քիչ Le voisin arrive, puis à un moment, je vois qu'il va partir, je lui demande ce qu'il va faire, et le voisin parlait un petit peu anglais, donc c'était plus facile pour lui. Ուրեմն հարևանները գուքան գեհդակրկրվեն, հարևաններից մեկ մի քիչ անգլերեն խոսում էր Donc il me dit, je vais aller chercher mes vaches. Je dis, je peux venir avec toi? Il dit, oui, pas de problème. Donc je suis parti avec lui. Ասեց երտամ գովերս պիտի փնտրեմ սարերի մեջ, գուքած կընկերակցես իմ հետ, ասեցի գուքամ Mais ce jour-là, les vaches étaient parties très loin dans la montagne. Բայց գովերը շատ հերույ էին Et la balade durait plus de 2 heures et on est rentré, et il faisait nuit. 2 ժամ գովերի հետևից կացինք ու վերադարձանք արդեն մութ գիշեր էր Donc je suis resté manger chez les voisins et lui, le grand-père de 77 ans, m'a accueilli chez lui pour dormir pour la nuit. Հարևաններ ինձ կերակրեցին այդ գիշեր եւ այդ բաբիկի դաններ քնեցի այդ գիշեր Բարձր շատ հետաքրքիր է։ Եվ մենք տեսանյութ պետք է դիտենք, բայց եւս մի հարց դրա ինձ առաջ արդյոք եղել է մի վարքյան, որ նա փոշմանել է, որ դուրս է եկել ճանապարհորդության նման։ Was there any minute that you regretted having done this? No, never. No. Երբեք։ Լավ, իսկ հիմա դիտենք տեսանյութը, վերադառնանք շարունակենք հետաքրքիր զրույցը։ A video. Et après plus de 2 mois passés sur les routes, il faut que je rentre. Իհարկե կցանկանայինք ավելին մնալ, բայց ունենք մի շարք պարտավորություններ Ֆրանսիայում, պետք է վերադառնանք երեքշաբթի։ Իհարկե ես կուզեի նույն կերպ վերադառնալ հեծանիվով, բայց կինս չթողեց։ Եվ մենք միասին պետք է վերադառնանք Ֆրանսիա, որովհետև ունենք շատ այլ գործեր։ Merci beaucoup à tous d'être présents et merci pour votre accueil. Շնորհակալություն ձեր ընդունելության համար եւ ձեր ներկայության համար։ Ձեր համբերությունը պիտի մի քիչ էլ օգտագործեմ, շահագործեմ, մի փոքրիկ բան ունենք տալու մեր հյուրերին։ Je vais abuser encore un tout petit peu votre patience parce que nous avons quelque chose à passer à nos invités. Ouvrez-le.
Այժմ մի փոքր հենց այդ տեսանյութից խոսենք։ Ուրեմն երեք Մարկ Բրունեն հասավ Երևան։ Ուրեմն գազམ་ակերպած էինք, որ Հայաստանի Հանրապետության հեծանիվների ասոցիացիայի գազམ་ակերպության մի խումբ հեծանիվորդներ իրեն ընկերակցեն մտնել Երևան, ուրեմն այդ խումբը Երևանի մուտքին իրեն սպասեցին, թիմավորեցին, իրենց այդ հեծանիվով կացին հրապարակ, Հանրապետության հրապարակ, այնտեղ բդտվեցին ու եկան հայ-ադրանչական ընկերակցության գրասենյակ, Հույս Հայաստանի համար գազམ་ակերպության գրասենյակ, պարամեն 18-ում, այնտեղ ունեցանք իրենց ընդունելություն, իր դիգինը Հայաստանում էր արդեն մի խումբ ֆրանսացի տուրիստների հետ, այդ բոլորը եկան, իրենց բարիքալուստ մաղթեցինք, իրենց շնորհակալություն հայտնեցինք, իրապես քննադատեցինք իրենց հրացարարք։ Բարձ է։ Իսկ ինչպես էր նրա ընտանիքը վերաբերվում նման ճանապարհորդության։ How did your family react to this project, this plan? C'est une question délicate. Շատ նուրբ հարց է որ տալիս եք։ Il a fallu plusieurs mois de négociations avec ma femme pour accepter le projet. Իմ դիկնոջս հետ ամիսներով բանակցություններ վարեցի, որ ինքը ընդուներ այս ծրագիրը։ Mais elle est complètement derrière moi et elle m'a bien assisté durant le voyage. Բայց իմ գողքին էր նագայնած ամբողջ ճանապարհորդության ընթացքում իմ հետ էր car elle savait այսինքն que ce voyage n'était pas seulement pour moi, mais donc pour récolter de l'argent pour ce jardin d'enfants à Shirakamut. Որովհետև գիտեր որ սա իմ համար չէ, որ անում եմ, սա անում եմ Շիրակամուտի երեխեքի համար։ Բրավո։ Եվ նաև ուզում եմ հարցնել, ինչ ծրագրեր ունի ապագա, ինչքան ժամանակ է այստեղ եւ ինչ ծրագրեր կան հենց այստեղի հետ կապված, բացի բարեգործությունից։ How long you've been in Armenia or how long are you going to be in Armenia and what did you do or what plans you have in Armenia? Donc je suis arrivé le 21 septembre au soir, donc ça fait un peu plus d'une semaine que je suis entré en Arménie pour la première fois de ma vie. Սեպտեմբեր 21-ին առաջնանք մլալով մտա Հայաստան, դա մի շաբաթ հետ արվել էր։ Donc j'ai fait un petit tour par Vanadzor, Idjevan, Shirakamut et puis ensuite je suis venu ici, enfin lac Sevan aussi. Sevan Kati հեծանիվով, Իջևան, Վանաձոր, եւ մաշու Շիրակամուտ Kati եւ ընդդեմ եկա Երևան։ Idjevan était une étape officielle de mon voyage aussi, puisque la ville d'où je suis parti, Valence, est jumelée avec la ville d'Idjevan. Իջևանում գտնվեցա պաշտոնական մի ուրիշ ծրագրով, իմ քաղաքը Վալանս, քույր քաղաք է Իջևան քաղաքի, եւ ես ներկայացի Վալանս քաղաքը այնտեղ Իջևանում։ Donc il y a eu une réception officielle à la mairie là-bas et mercredi en rentrant sur Valence, il va y avoir aussi une réception officielle avec le maire de Valence. Ուրեմն Իջևանում հանդիպում ունեցանք քաղաքապետի հետ, ընդունելություն եղավ եւ երբ կվերադառնամ Վալանս, այնտեղ ընդունելություն լինելու են դեր քաղաքապետի կողմից, որպես քույր քաղաքներ։ Mais l'étape la plus importante était la visite et la réception à l'école au jardin d'enfants de Shirakamut samedi. Ամենակարևորը սակայն ինձ համար շաբաթ օր Շիրակամուտի մանկապարտեզում ընդունելություն եղավ իմ համար։ Donc j'étais vraiment émerveillé, impressionné de l'accueil et puis de rencontrer ces enfants pour qui nous allons pouvoir aider et faciliter la vie. Ես շատ զգացված էի այդ ընդունելությունը, որ ստացա մանավանդ երեխաների կողմից, որոնց համար մենք այս ծրագիր անում ենք, ուզում ենք իրենց օգնել։ Բարձ է, իսկ այսպեսի մի հարց, արդյոք այս հեծանիվը այդքան հարմարավետ է եւ արդյոք աղջիկը կարող է նման ճանապարհորդություն անել։ Ինձ որպես աղջիկ հետաքրքրում է այս հարցը։ How comfortable is the bicycle and can a girl ride this bicycle? Is it comfortable or appropriate for a girl to ride this bicycle?
Ce type de vélo est vraiment très confortable. Moi, de tout ce voyage, j'ai eu aucune douleur nulle part liée au fait d'être sur ce vélo. Շատ հանգիստ հարմարավետ է, ամբողջ ճամփորդության ընթացքում ոչ մի ցավ ես չեմ ունեցել։ Et aussi, pour les filles, il n'y a pas de problème, c'est très bien adapté aussi. J'ai déjà rencontré plusieurs filles qui roulent avec ce genre de vélo. Աղջիկների համար շատ հարմար է, ես շատ աղջիկների հանդիպած եմ, որ այսպեսի հեծանիվ քշում են։ Il y a un temps d'apprentissage au départ, au niveau de l'équilibre, du démarrage. Et après, bon, ça va tout seul. Պետք է սկիզբը սովորել մի քիչ, մանավանդ սկսելուց համար, հավասարակշռելու համար, պետք է սովորել բարձրապես, դրանից հետո շատ հեշտ է։ Իհարկե, ինչպես միշտ։ Եվ երևի ամենալավ նրա ընկերն է դարել հեծանիվը ճանապարհին։ Ահա։ Այո։ Չեք թարգմանում դա։ She says it's obvious and I guess this is what you wanted to have for this ride. Ce vélo est spécialement adapté pour ce genre de long voyage, donc très confortable. Et aussi sur ce genre de vélo, l'intérêt c'est qu'on a une vision, on est un peu couché, donc on a une vision panoramique du paysage. Donc pour visiter les pays, c'est encore mieux. Այս սեզանիվը նախատեսված է երկար ճանապարհորդությունների համար եւ նստված է այդպես է որ գարաս թե մտնայես պանորամիկ տեսարան ունենաս, տեսաթաշտ ունենաս, միշտ սեզանիվների նման չէ որ գլուխդ վար գնայես։ Այսքան ավելի հարմար է կարծում եմ։ Եվ նաև ասացիք, որ նա ծանոթացել է հայ հեծանվասերների, հեծանվորդների հետ, ինչ կարծիքի է նրանց մասին եւ ինչ խորհուրդ կարող է տալ նրանց։ You have met Armenian cyclists here in Armenia. What's your impression and do you have any words of advice for them? J'ai rencontré effectivement, quand je suis sorti de Vanadzor, il y avait des jeunes qui faisaient du vélo, qui étaient entraînés sur la route, donc je me suis arrêté un peu avec eux, on a pris quelques photos. Et puis donc hier j'ai été escorté par cette équipe dans l'arrivée sur Yerevan. Վանաձորից դուրս գալուց ես հանդիպեցի հեծանիվորդների եւ նաեւ Երևան մտնելուց ինձ թիմավորեցին հեծանիվորդներ եւ ընկերակցեցին մինչեւ Երևան։ Chacun en faisant du vélo a des projets différents, soit ça peut être à titre professionnel ou amateur. Ոմանք տարբեր մոդեցումներ ունեն, ոմանք պրոֆեսիոնալ, ոմանք սիրողական։ Mais ce que je pourrais dire, c'est que si un cycliste a un rêve pour gagner des compétitions ou faire un voyage comme j'ai fait, je crois que l'important c'est d'avoir des objectifs et des rêves dans la vie. Շատ կարևոր է, եթե հեծանիվորդը ուզում է հարաճանա, պետք է ունենա նպատակ, կոնկրետ նպատակ եւ այդ նպատակը հետապնդե։ Et même si c'est parfois difficile, si on a un objectif et si on sait ce que l'on veut faire, on y arrivera. Ես եթե դժվար է, եթե ունենք կոնկրետ նպատակ, մենք անպայման կհասնենք նրան։ Իհարկե, պետք է միշտ ունենալ նպատակ ու ձգտել դրան։ Իսկ այդպիսի ուրիշ ճանապարհորդություններ նա չի պլանավորում։ Are you planning other trips like this? C'est une question qu'il ne faut pas poser, Այս հարցը պետք չէ տալ ինձ, surtout quand ma femme n'est pas là. մանավանդ որ դիգինս այստեղ չէ։ Donc on verra. Կտեսնենք։ Կտեսնենք։ Միգուցե գախնիկ է, նա չի ուզում։ Perhaps it's a secret you don't want to share with us. No. Չի ուզում գիսվել։ Բայց ասեմ, խոսակցությունից առաջ ինչ ասեց, չեմ ուզում եթերում այսպիսի հարց տալ, դիգինս լսե իմանա, գեգես կադագյանում բարձ է։ Բարձ է։ Իսկ էլի կգաք Հայաստան, հարցրեք նրան։ Do you have plans to return to Armenia? Do you want to return to Armenia? Oui, j'aimerais bien revenir et prendre le temps de visiter un petit peu plus parce que là j'ai passé une semaine, mais avec le temps de voyage, j'ai pu voir des magnifiques paysages, ces montagnes, ça m'a vraiment émerveillé. Անպայման ես ուզեմ նորից գալ եւ Հայաստանի բնությունը, սարերը վայելել, շատ գեղեցիկ բնություն կա այստեղ։ Բնությունը հավանել է։ You liked the nature Oui, énormément. Et si je reviens, j'aimerais bien aller faire une course, enfin aller courir ou marcher plusieurs jours dans les montagnes. Ես շատ հաճույքով կուքայի եւ սարերում մեջ քայլելով, օրերով քայլելով գերտայի, մանկուկայի Հայաստանի սարերը եւ բնությունը վայելելու։ Հույսով ենք մյուս անգամ նրան գալու համար պետք չէ 10 երկրներով անցնել, նա կարող է միանգամից գալ Հայաստան եւ մեր ժամանակը ցավոք ավարտվում է, եթե ինչ-որ խոսք ունեք ասելու հեռուստադիտողին, խնդրեմ։
She says, I hope next time you come, you don't have to traverse 10 countries. Եթե թույլ կտաք ես կուզեմ Իհարկե։ մի խոսք ասել, ինչ որ ես երեք ասեցի ընդունելության ժամանակ, բարոն Մարկ Բրունեն մեզի մարտահրավեր է տալիս, մի ֆրանսացի, որ հայ չէ, պատրաստ է հայացքին օգնելու, ինչքան ավելի շատ մենք պետք է ցերքի տանք եւ մեր երկիրը կերտենք միասին, սա մեր մարտահրավեր է մեր բոլորի համար։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք, հույսով եմ ելի կգաք մեզ մոտ։